պատերազմ, հա, որով մարդիկ պատերազմ են ասում, որով մարդիկ կարճատ են միջադեպ, այ, ինչպես ամեն ինչ ընթացավ, հա, ձեր մասով, ինչքանով ամենից ճիշտ, ինչքանով է սխալ, ինչքանով լավ պահեցին նրանք, ինչքանով բարդ պահեցին։ Առաջին հերթին անպայման ուզում եմ ասել, որ հայկական մամուլ օգոստոսի դեպքերի ժամանակ առանձնահատուկ լավ աշխատեց, վստահաբար կարող եմ դա փաստել, շատ քիչ կայքեր եւ լրատվամիջոցներ գտնվեցին, որոնք չէին դիտակցում կարևորություն իրավիճակի, եւ ես խոսելու եմ առհասարակ ադրբեջանական քարոշչության ձեռք քայլերից օգոստոսի դեպքերի ժամանակ, ինչպեսի կիքսեր եղան, ինչպեսի ապատեղեկատություն տարածվեց, ինչպես էր հայկական կողմը օպերատիվ այդ ամեն ինչը հելքում։ Երկու ցայտուն կիքս, էլ։ Երկու օրինակ, դա թերթայեմ գայքի աշխատանքի խափանումն էր եւ այդտեղ սկրինշոթի տեղադրումը ադրբեջանական կողմից, որը շատ վատ ձևով էր արված, սխալ ձևով էր արված, որովհետև սխալ թեգ էր դրված նյութի վրա, պաշտպանության նախարարության ռելիզի հետ, որը չգիտես թե ինչու միայն թերթային էր իբր գնացել եւ միայն ռուսերեն լեզվով գնացել էր Սենոր Հասրաձյանի ֆոտոն, այսինքն բնականաբար մի քանի ժամի ընթացքում ամեն ինչը վերականգնվեց եւ ապատեղեկատությունը բացահայտեց, բայց այդ օրինակների վրա տեսանք, որ ադրբեջանական կողմը մի փոքր պրոֆեսիոնալ չի աշխատում, մի փոքր մեղմ ասած պրոֆեսիոնալ չի աշխատում, երկրորդ դեպքը, երբ որ Twitter-ում սկսեցին fake հայ մտավորականների անոնից account-ներ բացվել եւ տեղադրվել հայերի կողմից բազմաթիվ զոհերի մասին ապատեղեկատություն, բայց նույնպես վատ էր արված, որտեղ screenshot-ի վրա երևում էր delete կնոպքան, որը հնարավոր է ունենալ միայն այն դեպքում, եթե դուք եք այդ screenshot-ը անում եւ ադրբեջանական մամուլում բնականաբար չեր կարող մամուլը։ Իսկ այսօր լուծումներ են քննարկել ենք այդ խնդիրների լուծումը, որպես այդպեսին, հա, առհասարակ հնարավոր չի տալ, որովհետև ադրբեջանական կողմը միևնույնն է շարունակելու ապատեղեկատություն տարածել, ուղղակի պետք է լինել զգոն, պետք է լինել միավորված, հայկական մամուլը պետք է աշխատի էլ ավելի պրոֆեսիոնալ եւ աչալուրջ լինի, այսինքն ամեն բան չէ, ինչ ադրբեջանական մամուլից պետք է բերել ներքին դաշտ, պետք է ամեն ինչը ստուգել, եւ դա համար 1 մամուլի համար, մեր հայկական մամուլի համար պետք է լինի ոչ կարևոր բահ, հա, առհասարակ չհավատալ են ամեն ինչին, ինչ ադրբեջանական բամուլում տպվում է։ Ուղաթիռի իրավիճակը շատ առանձնապես չէր տարբերվում օգոստոսի դեպքերից, այն տարբերությամբ, որ ադրբեջանում օգոստոսից հետո ընդունվեց պաշտոնապես նախագահի մակարդակով, արգելք դրվեց լրատվամիջոցներին առհասարակ խոսել բանակի թեմայով եւ բարձրաձայնել պաշտոնականից բացի որևէ տեսանկյուն հարցի շուրջ։ Մերոնք ոնց աշխատեցին եւ աշխատում են։ Քանի որ պրոցեսը դեռ շարունակվում է, գնահատականներ չտան, որովհետև դեռ ուղաթիռի հարցը փակված չի եւ դեռ տեղեկատվական այդ հակամարտությունը շարունակվում է։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, կարծում եմ, որ նման միջոցառումներ պարբերաբար կազմակերպել իսկապես շատ կարեւոր է մեր հանրության համար, այդ թվում նաեւ փորձագիտական, եւ ես համոզված եմ, որ մենք իսկապես շատ բան ունենք իրար հետ փոխանակելու, իրար հաղորդելու, եւ այս ֆորմատը կարծում եմ լավագույնն է, որ կարող են կազմակերպիչները մտածեին, իսկապես այսքան բարձրակարգ մասնագետներ հավաքել մեկտեղում բավականին լուրջ աշխատանք է, եւ նորից ուզում եմ պարզապես շնորհակալություն հայտնել, որ դա կարելի ասել արդեն հաջողվել է։ Առաջինը ուսումնասիրել եմ ռուսական հակամարտությունը, եւ ուրեմն առանձնացրել եմ, որ այնտեղ կային բազմաթիվ բեմականացված տեսարաններ, հիշում ենք նաեւ այդ կեղծ ֆոտոների հետ կապված պատմությունը, երկկողմանի ապատեղեկատվությունը, առատությունը, օտարերկրյա լրագրողների մուտքի բարդացումը առաջին մի քանի օրվա ընթացքում, օտարերկրյա լրագրողները հնարավորություն չունեին մուտք գործել կոնֆլիկտի գոտի, միջազգային ԶԼՄ-ների կողմից տեղեկատվության միակողմանի մատուցումը, բավական է ասել, որ առաջին մի քանի օրը միջազգային հանրությունը, ամերիկյան եւ եվրոպական հատկապես, համոզված էր, որ Ռուսաստանը հարձակվել է Վրաստանի վրա։ Միջազգային ԶԼՄ-ների կողմերից մեկը հանգամանալից պատրաստվել էր տեղեկատվական պատերազմին, այս անգամ պետք է նշել, որ դա Վրաստանն էր, եւ դա երևաց արդեն ակներև էր
արդեն պատերազմի առաջին իսկ օրերին։ Եվ շատ տխուր է, բայց չկար մարդասիրական գործոնը, այսինքն բացակայում էր այն, և այս առումով ևս այս հակամարտությունը յուրահատուկ էր։